Աստվածային համբերություն, հունիսի 4. Տեր քեզ նման արա մեզ, գերտիր մեզ քո նմանությամբ։ Իմ որդիներ, կաղապարել նշանակում է մասնատել և վերստին ձևավորել։ Նշանակում է զոհաբերել անձնականը ցանկալի կերպարին նմանվելու համար։ Այս ոչ միայն իմ, այլ նաև ձեր գործն է։ Առանց հապաղելու ճանաչեք անձնականը ձեր ցանկությունների, գործերի և մտածումների մեջ և անմիջապես ինձ դիմեք օգնության համար, որպեսզի ջնջեմ այն ձեր սրտերից։ Սա մի գործ է, որ պահանջում է սերտ համագործակցություն, իմ և ձեր միջև։ Մի գործ է, որ հարուցում է նաև վստահության ու ձախողումի զգացում, որովհետև երբ գործը առաջ է գնում, դուք ավելի հստակ եք տեսնում այն ամենը, որ դեռ պիտի կատարվի։ Տեսնում եք պակասություններ, որոնց մասին գրեթե ոչ մի պատկերացում չունեիք մինչ այդ, կամ գոնե դրանց համար ոչ մի ցավ չէիք ապրում, իսկ այժմ ահա ձեզ նեղություն ու սոսկում են պատճառում։ Քաջություն, այդ արդեն ինքնին հաջողության նշան է։ Համբերող եղեք ոչ միայն ուրիշների հանդեպ, այլ նաև իրար նկատմամբ։ Երբ նշմարեք քայլ առ քայլ վեր տանող ձեր առաջընթացը, ամեն ինչից զատ շուտով կտիրանաք աստվածային համբերության և ձեր կբերեք հանդուրժելու զորություն բոլոր այն մարդկանց նկատմամբ, որոնց անկատարությունները նեղություն էին պատճառում ձեզ։ Ուրեմն շարունակեք ձեր վերելքը, առաջ ընթացեք, համբերություն ունեցեք, հարատևող եղեք, վստահ եղեք, որ ես ձեր կողքին եմ, ձեր զորավարը և օգնականը, սիրող, համբերող և հզոր։ Այո, մենք համագործակցում ենք, ինչպես որ ես մասնակից եմ ձեր նեղություններին, վրիպումներին, դժվարություններին, ձախողումներին, այդպես էլ դուք, իբրև իմ բարեկամները, մասնակից եղեք իմ համբերությանը, զորությանը և սիրուն։